Ահա, վերադառցանք։ Վերադառցանք մեզ եւ հյուր եւ ընկեր՝ տաղավարը արդեն ներկա է, խոսակցությունների այստեղ թեժ են, որովհետեւ ինչպես արդեն ասացինք, անդրադառնալու ենք բարեգործությանը, որովհետեւ այսօր բարեգործության մի միջազգային օրն է։ Ես ոսում եմ սիրով ներկայացնել մեր հյուրին, Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի նախկին տնօրեն եւ Գագիկ Ծառուկյանի խոսնակ, ճիշտ եմ ասում, Իվետա Տոնոյանն է մեր հյուրը բարի առավոտ։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Հիանալի դուք հանդիսկար թե էլի սենց թեժ աշխատանքային թեժ աշխատանքային կարելի ասել որ թեժ աշխատանքային որովհետև հիմա ինչպես գիտեք բարեգործական հիմնադրամը ծառուկյան ընտանիքը այսպես մի մեգա մեգանախագիծ է իրականացնում որի մեkn ար կտրվեց հենց հուլիս ամսին այնպես որ թե հուլիսին նախորդող թե հաջորդող մեկ ամսվա ընթացքում այսպես աշխատանքները բավականին ծավալուն ու հագեցած ռեժիմով ընթացքի մեջ էին կարծոմամբ այդ ամենի չին անդրադառնալու առի դեր Անշուշտ մենք նաև կներկայացնենք, որովհետեւ ես գիտեմ, որ արդեն համացանցում արդեն ունեցել տեսնելու 3D ձևաչափով շատ գեղեցիկ է ու շատ մասշտաբային, մենք էլ արդեն ունենանք ներկայացնելու, բայց ոչ արդեն այսօր տեղի ունեցող է այս թեժ իրադարձությունը, քանի որ ես նաև արդեն ունեցել մշակութային արումով գործ ունենալու հիմնադրամի հետ, ես հիշում եմ Շեքսպիրյան փառատոնը, ես հիշում ուսանողներին, որոնք գնացին միջազգային մրցույթի, այսինքն էլի բարեգործության Գագի Ցարոկյանի հիմնադրամի հ գործական հիմնադրամի շնորհիվ ես կuzեմ անդրադառնալ նաև Բմ, մինչ, հա, այս ընթացքում չենք խոսել ինչ Բմ, մշակութային հատկապեսoverlinegortutyuner են տեղի ունեցել եւ արդյոք այսօր հիմնադրամը նախատեսում է էլի մշակութային ա, այսպես ասածoverlinegortutyun իրականացնել։ لاف ծառան valueOf հարց եք տալիս, փորձում եմ այսպես հնարավորինս ճիշտ պատասխանել։ Նախ պետք է ասեմ, որ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը շուրջ 20 տարվա գործունեություն ունի ծավալած արդենիս, որովհետև սկզնական շրջանում Ծառուկյան ընտանիքի, իսկ Ծառուկյանի բարեգործական գործունեությունը մեկնարկել է, այսպես իրենց հարազատ առնջ գյուղից, այնտեղ է բարեգործական ծրագրեր իրականացվել, սակայն այնուհետև գնալով ընթարցակվել են բարեգործական ծրագրերի ծավալները, ներառելով Աբովյան քաղաքը, Կոտայքի մար և հետո արդեն զեվավորված Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի իր գործունեության սเปկտրը տարածել է ինչպես ամբողջ Հայաստանում, այնպես էլ Սփյուռքում, որով հետև Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը թերևս միակն է, որը համահայկական այսպես նշանառության բազմաթիվ ծրագրեր է իրականացրել։ Բարեգործական հիմնադրամի գործունեության ոլորտները բազմաթիվ են. սոցիալական, կրթական, եկեղեցաշինություն, աշակութային, համահայկական եւ այս տարիների ընթացքում հարյուրավոր ծրագրեր են, են իրականացվել, որոնք եթե առանձին-առանձին որոշենք թվարկելու լինել, ապա կարծում եմ, են, որ մեր եթերաժամը չի բավականացնի։ Հիմնական ուղղությունները ես արդեն իսկ նշեցի, որ սակայն ծրագրերը պետք է ասեմ, որ պարոն Ծառուկյանի որոշումը, այսպես որոշակի ժամանակահատվածային դրամաբանություն ունեն։ Այսինքն, եթե մինչև 2020-2021 թվականները հիմնադրամի ուշադրության կենտրոնում էին նույն ձեր նշած մշակութային ծրագրերն էին առաջնահերդի տարբքում, ամենայն դեպս մեր իրեր էսպես պատուհաստած համավարակի կոവിഡ്-ի պայմաններում սոցիալական ուղղվածության 100-ավոր ծրագրեր են իրականացվել ընդ որում այն ժամանակահատվածում երբ թե ամբողջ աշխարհը թե մեր հանրապետությունը էսպես ճահանապակումի լոկդաունի փուլում էր սակայն բարեգործական հիմնադրամը աշխատել է սարսափելի մեծ ծանրաբեռնվածությամբ որտեղ ինչպես մայրաքաղաքում այնպես էլ հանրապետության բոլոր մարզերում բարեգործական հիմնադրամի միջոցներով ըստ առկանի հանձնարարությամբ իրականացվում էին թե ախտահանման հետ կապված ծրագրեր, թե սոցիալական, այսպես մարդկանց օգնություն հասցնելու ծրագրեր mm -hmm. եւ պետք է նշեմ, որ հենց մեր առանձնահատկությունը նրանումն է, որ ինչքան էլ որ ծրագրերը բազմաթիվ են, ցարուկյան բարեգործական հիմնադրամի, սակայն ժամանակային նպատակահարմարությամբ են իրականացվում եւ այս փուլում մենք ունենք առաջնահերթություն, որը հետ պատերազմյան Հայաստանի համար բնականաբար կան որոշակի ծրագրեր, որոնք առաջնահերթ են եւ այսպես այո, բացարձակ ների ընտանիքներին մեր և, վիրավոր տղաների հետ կապված բազմաթիվ ծրագրեր են իրականացվում վերականգնողական, այսպես հիմնադրամներին առrelի մեծ գումարներ են տրամադրվում և, եւ պետք է ասեմ, որ սա բացարձակ առաջնահերթություն է այս պահին, իհարկե, բնականաբար այլ ծրագրերը եւս չեն անտեսվում եւ հնդածս իրականացվում են, սակայն կարծում եմ, որ տրամաբանական է, որ ժամանակային նպատակահարմարությամբ պայմանավորված հիմնադրամի բարեգործական ծրագրերը այս կամ այն ճափով հարմարեցվում են օրվա օրակարգի այսպես։ Ես եթե դուք հասկանաք, մըըը մստաբալ ոչ մի նամակ համ պատասխան չի ཐོուն ոչ մի հնդրանք, ոչ մի զանգ, բայց այս հսկայ ծավալ, ծեր թվարկած հսկայ ծավալ եւ տեսեք պարոն Ծառուկյանի հստակ հանձնարարականն է բոլորին Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի մասնավորապես պարոն Ծառուկյանի դուստրը Անահիտ Ծառուկյանը ներկայումս հանդիսանում է Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի տնորենը եւ պարոն Ծառուկյանի հանձնարարությամբ իսկապես փորձ է արվում តិքին Անահիտ Ծառուկյանի գլխավորությամբ որևէ հարց չթողնել անպատասխան երբեմն իրականում ֆիզիկական անհնարինության խնդիր է առաջանում սակայն մենք այս տարիների ընթացքում կարողացել ենք ստեղծել նաև դինամիկ համակարգ աշխատանքի, որը որ մեզ շատ օգնում է աշխատանքը ավելի արդյունավետ իրականացնելու հարցում։ Մասնավորապես, երբ 2015 թվականին բարեգործական հիմնադրամը որոշակի վերակազմավորումների ենթարկվեց, մենք ստեղծեցինք տեղեկատվական հարթակ՝ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի պաշտոնական կայքը, որտեղ ներդրել ենք նաև հայտերի, այսպես ընթացքին հետևելու էլեկտրոնային համակարգը համակարգ, երբ յուրաքանչյուր մարտ երբ որ նամակը ուղն բարեգործական հիմնադրամին հետագայում հնարավոր ունի դի կոդի միջոցով այո ոռդացքին հետևել, որով հետեւ բնական է աշխատակազմի տիկինան Այց Արուկյանի գլխավորությամբ ուսումնասիրում է բոլոր նամակները, բաժանում են ըստ ոլորտների, թե ինչպեսի աջակցության օգնության կամ ծրագրերի ֆինանսավորման հայտերով են մեզ դիմում, հա, մեր հայրենակիցները, սակայն նաև էլեկտրոնային ճանապարով կարող են մեզ դիմած մարտիք հետևել իրենց նամակի ընդացքին, որովհետև նամակների քննությունը բնականաբ հոգաբարձությունների խորհրդի նիստերի շրջանակներում, որոնք ամեն ամիստեղի են ունենում, ուսունասիրվում են նամակները եւ որոշումներ են կայացվում, թե որ ծրագրերն են ֆինանսավորվելու կամ առաջնահերթ որ ծրագրերն են ֆինանսավորվելու։ Դրա համար էսպես դինամիկ եւ աշխատող մեխանիզմ է ստեղծվել, որով կարողանում ենք մենք մեր աշխատանքը արդյունավետ դարձնել։ Հետաքրի զավեշտալի նամակներ լինում են, կարող եք մեջտերել attention, հավանական զավեշտալի օրներից վստային որը դուքսի բան անելու մեջ չլինի։ Եվ պատկերացնում եք, չէ՞, այս տարին երբեմն այնպես այսպես זავեշտալի ասեմ գիտա ֆանտաստիկայի ժանից ասեմ, որովհետեւ այո, լինում է Հայեսը ափսորեն ավելի մեղմ է իրար։ Այո, այո, זავեշտը էսպես շատ մեղմ եկ ասում, որտեղ բոլորի մոտ անկալում է էնպեսինն է, որ հերիք է որ հարցը հասնի պարոն Ծառուկյանին եւ անպայման լույսում է ստանալու, այդպես են շատ շատերը կարծում եւ այո, թերեւս միայն teaser-ը թռնելու մասով ֆինանսավորման նամակ չեն ստացել, բայց բազմաթիվ זავեշտալի նամակներ Դե որպեսզի եկեք մտածենք մի հետաքրքիր եզրքի մասին է դիմել։ Ամեն ինչ իրականացնեցի մյուս թերթերին էլ է դա։ Եվ եթե դուք դեք ձեզ ընդհատել, որովհետև այս պայն ուզում ենք ներկայացնել տեսանյութը եւ հատկապես տեսանյութի վերաբերյալ հարց ունեմ մի երկու, որոնք ձեր թุลտվությամբ կուղեմ, հա՞ մեծ է։ Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձան համալիրի ամբողջական նախագիծը անիմացիոն տարբերակով պատրաստ է 1700 աստիճանները բare կարգված ու կանաչապատ ճանապարհի կենտրոնում մյուս կողմից էլ ճոպանուղին է առկա հացնելու դեպի այն բարձունք, որտեղից վեր է հառնելու նոր հրաշալիքը Անդամավոր ճարտարապետ Արմեն Սամվելյանը, որը հաղթահարել է շուրջ 5 գամի ստևած մրցութային բոլոր փուլերը, հրկչին այսեր պարով է գերտելու։ 77-ը 7 մետր բարձրության բաննախա դեպարտամենտի աշխատանքների մեծնարկը տրված է։ Նախագիծը քանկի կոչելու վերջին քննարկումներն են։ Թույլտվությունից ու փաստաթղթերի ամբողջական կարգավորումից հետո կսկսվեն շինարարական աշխատանքները, եւ Ծառուկյան ընտանիքի բարերարությամբ կառուցվող այս մեգանախագիծը 3 տարի անց կդառնա մեր երկրի նոր այցե քարտը։ հհհ իհարկե մասշտաբների մասին ես ճիշտ եմ որ պիտի խոսեմ որովհետև արդեն մտավորապես պարզ է մենք այստեղ հարցնում ենք արդյոք հնարավոր է այսպես ասած այն բնությունը որը ցույց է տրվում 3D ձևաչափում իրականացնել այնまあ խնդրում եմ ինչ-որ մեզ ազացիկ ասենք նայ վերստադիտողին ը սա լավ պետք է ասեմ որ Հիսուս Քրիստոսի արձանի տեղադրման մեգանախագիծը այս փուլում թերևս ցարուկյան ընտանիքի, բայց ցարուկյանի կողմից կյանքի կոչվող ամենախոշոր ծրագիրն է, որը ընթացքի մեջ է։ Ինչպես արդեն առիթ ունեցել ենք ասելու, Հուլիսի 9-ին ազդարարված մեկնարկը խորթանաշական արարողություն տեղի ունեցավ հիմնարկեկի, որին մասնակցում էր նաև Մաքիս Բոսաշրջության համաշխարային կոմիտեի նախագահը, զուրաբօ <ZURABOLO> լոլիկաշվելին <-LIKASHVILIN> եւ նրան ուղեկցումային բազմաթիվ արտասահմանյան լրատվամիջոցներ այնպես որ այս մեգանախագծի իրականացման լուսաբանումը նաեւ համաշխարային մամուլի միջոցով հասանելի է եղել աշխարի շուրջ 200 երկրներում տարբեր լեզուներով պետք է ասեմ, որ իսկապես այս ձևակերպումը մեգանախագծի համապատասխանում է իր բովանդակությանը, որովհետեւ այս ծավալի, այս մեծության ծրագիր, թերևս վստաբար կարող եմ ասել, որ Հայաստանում չի իրականացվել։ Եվ երբ ես խոսում եի ժամանակի նպատակահարմարությամբ իրականացվող ծրագրերից, դերևս այնտի նկատի ունեի այս մեգանախագծի իրականացումը, որով հետև բոլորըս պետք է հասկանան, որ 2020 թվականից հետո, այլևս ամբողջ աշխարհում եւ մասնավորապես Հայաստանում իսկապես իրավիճակ է փոխվել եւ ոչ ստանդարտ իրավիճակ է ստեղծվել հետ պատերազմյան Հայաստանում եւ այս նաեւ ոչ ստանդարտ իրավիճակի հաղթահարման համար առաջեշտ են ոչ ստանդարտ լուծումներ եւ Հիսուս Քրիստոսի արձանի կառուցումը աշխարում ամենաբարձր աշխարի արձանի կառուցումը պանտարուկյանի գաղափարն է, որը ունեցել է մեկ նպատակ, հա։ Սա ինչպես ներհայաստանյան համերաշխության օրակարգ ելն է, այնպես էլ ներհայկական, այսինքն հստա նպատակավորված է լինելու ամբողջ աշխարում հայերին ա, միավորելու, համախմբելու իր մեջ յենթատեքստ ու խորուրդ է ապառնակում։ Ինչպես նաեւ մեր երկրի համար ստեղծված բարդ պայմաններում սա հնարավորություն է ամբողջ աշխարհին Հայաստանը ներկայացնելու, ամբողջ աշխարհին հայաստանի մասին հիշեցնելու, բոլորին այսպես կոչ անելու գալ Հայաստան, տեսնել Հայաստանը։ Մենք իհարկե ունենք հารุස්տ պատմություն, քրիստոնեական հารุස්տ ավանդույթներ, եւ մենք այսօր parzapes խնդիր ունենք աշխարհին նորովի ներկայանալու։ Եթե մենք ունենք հնարավորություն ընդ որում ոչ թե պետական ֆինանսավորմամբ, ոչ թե պետության միջոցով եւ պետության այսպես նախաձեռնությամբ այլ մասնավոր անձի Գագիկ Ծառուկյանի ցանկությամբ եւ միջոցներով կառուցվում է քրիստոնեական առաջինը որպես պետական կրոն ընդունած երկրում կառուցվում է աշխարհում ամենաբարձր Հիսուս Քրիստոսի արձանը։ Կարծում եմ սա իսկապես բացառապես դրվատանկի խոսքի արժանին ախաձեռնություն է։ Մենք իհարկե գիտեինք, որ լինելու են թե քննադատություններ, թե այսպես որոշակի շրջանակների կողմից ուղղորդված, հա, բացասական հոսքեր եւ պարոն Զարուկյանը մշտապես այդ քննադատություններին պատասխանել է հանրային ծավաճափով թե իր հարցազրույցների միջոցով թե իր ուղերձների հիճոցով մենք չենք արձագանքել բացառապես վիրավորանքներին որով հետև կարծում ենք որ դա դա մեր vorakը չէ եւ դա ժամանակի անիմաստ կորուստ է

աշխատանքների աշխատանքները որոնց մասով կան թույլտվություններ բնականաբար ընդհացքի մեջ են նախագիծը կյանքի է կոչվելու 3 տարի հետո այսինքն արդեն իսկ իրականացված է լինելու եւ խորթանշական 1700 աստիճանների միջոցով կարող են մեր բոլոր այն հայրենակիցները կամ զբոսաշրջիկները որոնք որ վստահ են որ նախագծի իրականացման դեպքում միլիոնավոր զբոսաշրջիկներ են գալու Հայաստան կարող են ոդկով բարձրանալ ինչպես նաեւ բնականաբար մեքենայով բարձրանալու հնարավորություն կա եւ նաեւ ճոպանուղիով բարձրանալ այո հնարավորություն կա հենց բուն հատիս լերան գագաթին որևէ ժամանցի վայրեր կառուցված չեն լինելու այնտեղ լինելու է բացառապես 77 ու 7 մետր բարձրությամբ արձանը Հիսուս Քրիստոսի իր պատվանդանով բնականաբար ներքևում լինելու է այս հանգարան քրիստոնեական պատմությունը ներկայացնող եւ իսկ մնացած ենթակառուցվածքները այսինքն հանգստի ժամանցի վայրերը դրանք միայն դեպի լերան ստորոտի ճնող հատվածում են լինելու բնականաբար մեր հաշվարկներով տարեկան մի քանի միլիոն զբոսաշրջիկների հոսքը спаսարկելու եւ ապահովելու համար նրանցoverlineկեցիկ հանգիստը բնականաբար անհրաժեշտ են ենթակառուցվածքներ, որոնք պետք է իրականացվեն։ Սակայն այստեղ շատ կարևոր մի նշում եմ ուզում անել, որ ոչ միայն այդ հատվածի, որի շինարարությունը իրականացվելու է Գագիկ Ծառուկյանի Ծառուկյան ընտանիքի միջոցներով, վստահեմ, որ ամբողջ տարածաշրջանը ինքը բուրը զարգացում է ապրելու, որովհետև տարածաշրջանի հարագից գյուղերի բնակիճների ոկեվորությունը, բուրոն ոկեվորությունը հենց դրա մասին է վկայում, որ յուրաքանչյուրը հնարավորություն ունի այսպես մի իր փոքր ու միջին բիզնեսի, ներդրման շնորհիվ իր ընտանիքի հանապազորի հացի խնդիրը լուծելու աշխատատեղեր են ստեղծվելու բնականաբար հարյուրավոր մի խոսքով իր դրական ազդեցությունը այս արձանակառուցում ունենալու է տարբեր <coughs> ոլորտների ներկայացუციների վրա եւ բնականաբար առաջին հերթին նաեւ մեր պետության, որով հետեւ հասկանալի է, որ տուրիստների այդ ահռելի հոսքը, որ լինելու է դեպի Հայաստան, նրանք միջոցներ են ծախսելու Հայաստանում եւ այդ միջոցները բնականաբար ուղղվում են դեպի պետ բյուջե։ Այո, դա անշուշտ է, ուզես թե ուզես այդպես է, ես բազում քննադատությունների ժամանակ, երբ նախараջին հարցած հետեւյալն էր՝ շատ մարդ կանցնում այերքին անգամ երբ եկ ղել հատի սարի գագաթին, ասում էին երբեք չեն եղել, ասում էին բայց այ տեսեք ինչ համարձակությամ քննադատում եք։ Ես երբևէ չեմ եղել, և ես ուզում եմ հասկանալ, եթե մտավորապես գաղափար ունես ինչի մասին է խոսքը, գուցե ճանաչել հետո քննադատել, և երկրորդը ես հասկանում եմ, որ գուցե և մեր սերընդինելը մի քիչ բնորոշ ավելի 7000-երին ասակ մենեջմենտի մտածողությունը մեծապես պակասում է։ Այսօր մեր երիտասարդ սերունդը շատ ավելին է այդպես մտածում, եւ մենք անընդհատ մորանում ենք, որ պետությունը էլի մենեջմենտի կարիք ունի, այն բիզնեսը չէ, որ դրա կարիքն ունի։ Եվ սա էլ մի կերպ է մի ձև է հետաքրքիր դառնալու աշխարհին, շատ մարդ ներգրավել եւ ուշադրության կենտրոնում լինել աշխարհի ինչու ոչ։ mm -hmm. Եվ ես կարծում եմ, որ մենք իհարկե մեր հայրին բնորոշ է իհարկե շատ ակտիվ կնադատություններ ունենալ, առարտեսնելու ինչի մասին է խոսքը, 10-ած, առաջ ավարտપાસ կլինի եւ մենք առդդուր կունենանք այսպիսի գեղեցիկ ինչպես հիմա տեսնում ենք կառույց ունենալու եւ իհարկե խորտանշական, որովհետեւ ես կարծում եմ որ Բոլոր կնադատողները առաջինն են ընդեղ գնալու տեսնելու համար։ Ձեր ճնորակալություն, որ մեր հյուրն էիք, ես հաջողություն ենք մաղթում։ Ես իհարկե ուզում եմ նաև Գագիկ Ծառուկյանի ճնորավորել բարեգործության միջազգային նորակապակցության, որովհետև ցուց տարիների վեր արդեթեկ ունեցել ունենալու ձեր ներդրումը բարեգործության մեջ ամենատարբեր մեծ բարեգործության ոլորտում, բարեգործական ծրագրերի շրջանակներում։ Ձեզ հաջողություն ենք մաղթում, շնորհակալ եմ։ Այսօրին մեր եթերում Գովազդ է, որովհետեւ կշարունակենք ունենալով էլի հյուրեր եւ իհարկե չմոռանանք անդրադառնալու խոհանոցին, որտեղ արդեն բույրը ամբողջ տղավարում էկ տարածվել է։ Հավեցեք։